Բարև, ձեզ հետ Gamer 887-ն է, այսօր ես ձեզ ցույց կտամ Super Suffix մաս 4-րդ, մտնում ենք Super Suffix, սպասում ենք, որ բացի։ Սպասում ենք, որ բացի և կխաղանք։ Դուք կարող եք գրել կոմենտում, թե ես որ մարդով կամ որ սկեյթով խաղամ և ես դրանով կխաղամ, ես դա ձեզ խոսք եմ տալիս։ Դուք միայն գրեք կոմենտում և միացեք մեր կանալին։ Դե ինչ սկսեցինք։ Ես այս նինջայով կխաղամ, որովհետև դեռ ոչ մեկ չի գրել կոմենտում։ Իսկ ով գրեց, նրա ասածն էլ, ով առաջինը այսինքն գրեց, նրա ասածն էլ կգտնենք և կխաղանք։ Եվ ասեմ, որ դուք վերջին հնարավորություն ունեք, սա 4-րդ մասն է, իսկ հետո ես 5-րդը կնկարահանեմ և վերջ։ Իսկ հետո ուրիշ խաղեր պետք է նկարահանեմ ես։ Այնպես որ եղեք արագ և պետք է դուք ասեք և ես ձեր ասածը կնկարահանեմ։ Եվ ուզում եմ նախքան այդ շնորհավորել բոլորի գալիք ամանները, ցանկանում եմ բարի լինեք բոլորդ էլ շուտ է, բայց ես երևի 30 կամ 31-ին էլ վիդեո չեմ նկարահանի, միայն կզբաղվեմ հեռախոսով։ Շատ եմ կիսվում, որովհետև ես ուրախ եմ ձեզ հետ և սիրում եմ իմ բոլոր բաժանորդներին, բայց դեռ բաժանորդներ չունեմ։ Եվ շատ եմ ուզում ունենալ մինչև գոնե 30-ը կամ 20-ը, բայց որ ավելի շատ լինի, ավելի լավ կլինի։ Մենք դեռ բալանի չենք օգտագործել, ինչքան որ ես եմ հիշում։ Սա 4-րդ մասն է, ձեզ տեսեմ դուք 5-րդ մասին կարող եք ինձ պատվիրել և ես կդնեմ ձեր ուզածը, ձեր ուզած սկեյտը և ամեն ինչը։ Մի հատ օգտագործել ենք բանալի, այս վերջին կանենք և վերջ։ Ահա և այսօրվա համար այսքանն ենք նախապատրաստել, սիրելի մասնակիցներ և բաժանորդներ, ովքեր նաև ինձ դիտում են, խնդրում եմ նորից միացեք իմ կանալին, շատ եմ խնդրում, ցտեսություն ձեզ։